Կոնտրոլիս պալատա աղադաղեպս գոլար կոմպանիաս, օրգանիսացիսատու պիզիկ ուրի անի ուրիդի ուլի պիրիս, անդարիս ռասաց ան վիսետ չեսած լոտ ավշիրի կոնդես կարտոլոցնե բաստակ։ Պինասորի մոնիտորին Մոնիտորինգի սամսախուրիս գանցխադեպիտ կարտուրի պեղբուրդիս կոմագի սանգարիչևզէ սխադասխած կարովիդան պիզիկ ուրի դա երուրդի ուլի պիրեպիս մեր գադարիցխոյվի շեսուլդա, ռոմլեպից ծինա աղդեգոբաշի մոտիս մոկալակետա Դապուծինեմիս տանավ է օրգանիսացիս արումատգենլեմ աջարո գանցխադեպեմ բիգակետես Սակոլմակմետո պոնդ կոմագի որիշակ միշէ սախիմ դա մողղթինես ասոցիրեմա, Սարդաշորիսո Սակոլմակմետո օրգանիսացիա Սակոլ մոգմետո պոնդ կոմագիս խենձուանելի իամետրևելի կարտուլի պեղբուրդիս կոմագիս մատթանդա կարտուլ ոցնի բաստան կավշիրս ու արխոպս։ Արանայերի դախմարեպա, արանայերի ռայի մեկմեդեպա, մատ միսպոնս չու են Պինասուրի մոնիտորինգի սամսախուրիս ամգադած պատիլեմաս ուկանոնոս ուծոտեպս ադոկատի զակարիակուս նաշույլի։ Ես գամոխատուլ է այմիսարով խերիսուպլիպա կոնտրովիս պատիս մեջով աղադաղեպ սիկետես Կելակետաշուլի ուախլո ես դղեպշի չիվլս դիպլոմատի ուր կորպուստանդը Սարդաշորիսու որգանիսացիևթան, մատ չորիս պիպաշի ծաբիրևս։